Կընթերցեմ Հրապարակ օրաթերթից մի կարճ հոդված, որն առնչվում է մեր գործունեությանը։ Պոլիտիկ.am կայքի խմբագիր Բորիս Մուրազին դատի է տվել Նիկոլ Փաշինյանի կնոջը Աննա Հակոբյանին, պահանջում է, որ նա հերքի իր տարածած զրպարտչական կեղծ տեղեկությունները, ներողություն խնդրի եւ վճարի 2 միլիոն դրամ։ Ասեմ, որ հաստատել եմ Հրապարակ օրաթերթի հետ այս տեղեկատվությունը, դատական հայց եմ ներկայացրել Աննա Հակոբյանի դեմ, պահանջել եմ 2 միլիոն դրամ, ինչպես նաև իր կողմից սեռաշեղված զրպարտության հերքում։ Հետևողական եմ լինելու այս գործում, կարծում եմ օրերս նաև առանձին մի վիդեո անդրադարձ կկատարեմ թեմային, որովհետև ունեմ նաև լավ հետաքրքիր առաջարկ այդ գումարը նաև ծախսելու դրա քաղաքացիների օգնությամբ եւ այդ գումարի ներդրմամբ Հայաստանում մենք պիտի ունենանք Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի պատկերով անարժանապատվության, ստորաքարշության եւ հայրենադավության արձան, եւ այդ արձանը պետք է լինի այն վայրերից մեկը, որտեղ քաղաքացիները կգան, կհիշեն, թե ինչ է տեղի ունեցել Հայաստանի հետ, Հայաստանը ինչպիսի անարժանապատվության ժամանակաշրջան է ունեցել եւ հնարավորության դեպքում կստորացնեն Հայաստանի անարժանապատվության եւ հայրենադավության այդ սիմվոլները։